7 համապատասխան գնդակ ուղարկելով մրցակցի դարպասը, պետք է 7 գոլ խփի, բաց չթողնի ոչ մեկը, կազմը դուրս բերել խաղադաշտ, Էմեկը ակուն է դարպասում համար 12, պաշտպանության կենտրոնում 3 ֆուտբոլիստ, համար 2 Ժան Բորկ, համար 31 Էնրիկե Մուրիլյո եւ համար 15 Գուստավո Ալչինո, աչիեցի ամբողջ երկայնքով Ադամ Օվերենտ, համար 7 ծախից Մայլս Բիրման, համար 11 3 կիսապաշտպան, համար 42 Չիբո Սիմոն, համար 70 Սթիվեն Պիզանի եւ համար 33 Ջեֆրի Աչինպոնգ, արչեվի գծում համար 10 հանդիպման մեկնարկին եւ բրիտանացի մրցավարը տալիս է խաղի սկիզբը, Ալաշկերտ հիմա Գրեգորյուն ստացավ գնդակը, իսկ այստեղ անկյունային արվա խախտման խլեցին գնդակը, նտանտերերը փոխածում կուգանային դրա պարակ և բարձրացակ լոշատին խաղի ընթացքին, փոխածում առաջ Համբարձումյանն է պայքարում գնդակի համար, Պերերան է ձախեզրում աստում գնդակին, գրոհ շարունակություն ունի, փոխածում կուգանային դրա պարակ, Արված է հետևում և Լոշատին հեռացնում է գնդակը անկյունային, ինչ վտանգներ տվեց Բոլիստերին և ասվեք Արված վերադարձանք, Հերվից է, Արված հետևում և դարպաս ուտավորապես գործողություն էր և հիմա կարող է շատ վտանգավոր ստացվել, լավ փոխացում է Արված, Կարկավից դուրս վիճակ, բայց նախապատրաստ այս տուգանային նոան մրցավարի պատճառով, իհարկե Կասուլիչը, Գրեգորյու, Արված և դարպասապա դժվարությամբ հետ է մղում, գրավել է պես դարպասը, տպավորել ուրարտուն ևս կարող է կարևել պայքարին, առայժմ Ալաշկերտ այսպես անկանխատեսելի է West Armenian, վտանգավոր է փոխացում տուգանային հրապարակ և վերացնում են գնդակ, ասա տարածություն գտան Սլիմայի ֆուտբոլիստները, փոխանցում վտանգավոր է, փոխանցում առաջ, հարպասապահ ճիշտ դուրս չեկավ տեղից, Գրեգորյու էր ու հիմա փորձում է Չինարին արագությամբ հասնել գնդակին, չկար 11, փոխանցում առաջ, հիմա կարող է ինչ-որ բան ստացվել, կարող առանց կանոնների խախտման խլեց գնդակը Սանգարեն, կարող է վտանգավոր ստացվել Ավանեսյան,